Ծամին։ Բարի երեկոս իրերի նագիցներ, անկամ եւս կմիանանք ձեզի վերադարձ այս այդակով, որում նպատակն է օգտագործել Հայաստանի, ծանոթանալ Հայաստանի պրոբլեմներուն եւ լուծումներ տալ այդ հարցերուն եւ մասնակցել։ Մենք յուրաքանչյուրս ինչ կնանգնել սփյուռքի մեջ նստած կամ հայրենիքի մեջ եղած, ինչպես կնանք համագործակցել, որտեղ մեր պրոբլեմները շատ են, բազմազան են եւ գտեսնենք թե վերջին 20 տարիներուն եւ մանավանդ վերջին 5 տարիներուն հսկայական արդակախտ կա եւ այն եւ որուն հետևանքները շատ վատ բիդիլլա է եւ բիդիլլա եւ ամենց որ այս ամենում մեջ են մենք այստեղ նստած ինչ կրնանգնել եւ այս է հիմնական նպատակը իմ ծրագրին եւ իրականությունները ցույց տալն է եւ վերադառնալը հիմնական է, որովհետեւ մենք այստեղ նստած չենք կարողը փոփոխություն գալարել թե քաղաքական կետնի վրա, թե ընկերային կետնի վրա, թե մշակութային կետնի վրա։ Այսինքն դուրս նստած մենք չենք կարողը փոփոխություն գալարել։ Այսօրվա իմ ծրագիրը պիտի բաժանվի երկու մասի։ Ուրեմն հյուր ունիմ այսօր իմ ընկերը Դարիներու Baron Harut Tertavitiana, Pari Egar Harut. Ur inca bidiner gazne ai sor, Kidajov, Gazmager Badze, Hanchagian Gusakstuna, vor de bidunen aski Irgu Gregorietka, Shapadora, ai Shapador, Ev vor bidiner gazne, Remen, Kidajov, Hanchagian Gusakstuna, Haruksanik Amia, կորզնեության մասին է եւ այդ օդյան բեսկե գործ մասը՝ բիդելլա հայաստանյան հարցեր, կոռուպցիայի հարցեր հայաստանի մեջ, մի քանի դեսայրիզներ բիդեսնենք եւ բիդի խոսենք իրարու հետ, թե որոնք են մեր պրոբլեմները եւ ինչ կնանգնել այդ օդյան։ Ուրեմն հարուտ ուրախեմ այս դաժովը, որ գազմագերված եք մեզի գրնակ գարցևով նպատակ եւ գարձեմ քիչ առաջ խոսեցանք, թե այս հսկայական ծրագիր մնե եւ անխոնջ աշխատանք կատարածեք։ Նախ եւ առաջ շնորհակալություն հարուտ այս հրավիրին համար եւ շնորհավորություններս այսքան հաջող ծրագիրներում, որ կիրականացնես, հեշտ բան չէ, սո ամեսօր քեզի ուժ կարողություն շարունակելու այս աշխատանքը։ Կիրաժողովը գազմագերբողը նոր սերունդ մշակութային միությունը եւ հայ գրթական բարեգործական միությունն են եւ նվիրված է Հնչագյան Գուսակցության հիմնադրության 125-ամյակին։ Ճիշտ է, որ նպատակը Հնչագյան Գուսակցության կորձնեության որոշ հանգրվանները նշել է, բայց փուն նպատակը Հնչագյան Գուսակցության որպես գազմագերբություն անոր ընդմեջ են, թե ինչպիսի հանգրվանները անցած է նաև հայ ժողովուրդը ասացնող 125 տարիներու ընթացքին, ինչպիսի լավ եւ վատ գողմեր բադահած են, այսօր մենք ինչ կռնանք առնել այդ փորձառություններեն, որպեսզի օգտագործենք այսօրվա մեր իրականության մեջ, Հայաստանի մեջ եւ կամ Սփյուռքի մեջ։ Սո ընդհանուր առմամբ այդ է, ինքը այսպես ասած գուսակցության կորձունեությունը չէ, որ միան պիտի ներկայացվի, որովհետև մենք համոզված ենք, որ ամեն մեկ գազմագերբություն հայ ժողովրդի պատկանող ամեն մեկ գազմագերբություն նպատակն պետք է ունենա, ինքնանպատակ չի գրնարելալ, ամեն մեկ գազմագերբություն միջոց մնե ծառայելու ազգին։ Հնչագյան գուսակցությունը 125 տարիների վեր գադարի այդ աշխատանքը, լավ վատ միտի կնարգվի, ազատ պեմ դված ենք մենք 13 բադմապաններու, ամեն գողմ է ներգայացիչներեն, Ամերիկայի զանազան քաղաքները այստեղ միտի կան, ժամանեն արդեն, և իրենք իրենց դեսագետները միտի ներգայացնեն որպես բադմապաններ, և միտի նշվի ամեն ինչ այդտեղ, ճիշտ ծխալ, որտեղ մեր ուզածը, մեր նպատակը անցյալեն թասմը քաղել է օգտագործելու համար այսօրվան համար։ Ընդհանուր առմամբ այս է նպատակը։
Իսկ որոնք օբի մասնակցին, որոնք են մասնակցողները եւ հետո անշուշտ ինչ նյութերու մասին մի խոսին։ Սիրով։ Այո։ 13 պատմապաններ ունենք, որոնց մեջ 11-ը նյութեր պիտի ներկայացնեն, իսկ ունենք մի քանի պատմապաններ, որոնք նաեւ պիտի այդ նյութերու մասին համատրումներն են եւ ներկայացնեն ժողովրդին։ Գսկսենք Լոնդոնեն Օքսֆորդ համալսարանեն Հրաչ Չիլինգիրյանով, որ նյութը պիտի ելա գայսրություններու անգումը, որ գագնարգեինք անշուշտ այդ ժամանակված ցարական գայսրության, օթոման գայսրությունը, գերմանական գայսրությունը, օստրո-հունգարիա եւ այն, որ առաջին համաշխարհային պատերազմին այդ ժամանակի շրջանի գայսրություններու անգում են թեպի համաշխարհայնացման թարը այսօր, օրինակ, եւ պիտի վերցնե այնտեղեն թասեր, որ այսօրվա համար գրնանք օգտագործել։ Այո։ Երկրորդ ներկայացնողը՝ Բիրիելա դոկտոր Ափել Քահանա Մանուկյանը, ինք ուրեմն մինչև վերջերս Ժնևի մեջ գաշնավար էր, եւ քանի որ հնչագյան գուսակցությունը հիմնված է Ժնևի մեջ, ինքը հոն այդ արխիվներեն շատ հետաքրական դերեկություններ վերցուցած է, որ հնչագյան ուսակցության հիմնաթիրները, որոնք Ժնևի մեջ ուսանած են, իրենց ուսանողական դարիներու շփումներու մասին, այդ մասին է, որ ինքը պիտի խոսի մեզի։ Ամբես որ շատ հետաքրական դերեկություններ պիտի քաղենք, թե անոնք իրենց այդ ուսանողական դարիներուն ինչ մտահոգություններ ունեին, լա արի մդե Հայաստանեն, արի Հայաստանեն, որ թեպի Ժնև եկած էին ուսումն առնելու, ինչ միջազգային թեմքերու հետ շփվեցան եւ ինչպես անոնցմե որոշվեցան ծնունդ առավ հնչագյան գուսակցությունը Ժնևի մեջ 1887-ին։ Եվ երրորդ ներկայացնողը՝ Բիրլա պրոֆեսոր Ժերար Լիբարիդյանը, իրեն ինքը ընդհանրապես հայկական հեղափոխական շարժման քննարկումն է, որ պիտի կատարի։ Եվ հոն իր հստակորեն նյութի մեջ գսե, թե ինքը պիտի խոսի այդ դեղի եղած խնդիրներուն, հակասություններուն, թե հայկական շարժումը, հեղափոխական շարժումը ընդհանուր առմամբ մեր զարթոնքի շարժումը, ասենք, ինչ հանգրվաններ անցավ որ հասա։ Ասի առաջին մասն է, որ արողոդյան ժամը 9:00-ից մինչև 11:00 միտելա, 11-ին իդ երկրորդ մասի մեջ առաջին ելույթ ունեցողը Բիդիելա պրոֆեսոր Վահրամ Շեմասյանը, որ պիտի խոսի 1890-ական թվականներում Մուսալերան մեջ շնչագյան գուսակցության կորձնեության զանազան փուլերու մասին։ Իր մեջ դոկտոր Գարավետ Մոմջան պիտի խոսի 1895-ին մինչև 1914 այդ ժամանակաշրջանի մասին, Իտիհադի հետ կորձակցության մասին, հայկական հեղափոխական շարժումներու, ոչ միայն հնչագյան գուսակցության բարակային ընդհանուր գետերով, եւ թերութեմ գարձիկները եւ այլն այդ ժամանակա շրջանի մեջը, գլխավորապես երիտասարդ թուրքերու հետ հարաբերությունները։ Եւ երրորդ խոսնակը պրոֆեսոր Քևորգ Բարդակչյանն է, որ օրինակ մեր շատ մը քրակետներ այդ դարիներուն եղած են հնչագյան գործիչներ, Արփիար Արփիարյան, Օդյան, Ձերենց, Ադրբետ եւ այլն եւ այլն, Շիրվանզադեն, նույնիսկ Ավիդիկ Իսահակյան իր սկսնական շրջանին, ուրեմն որոշ ագնարկում պիտի դա մեզի ատոնց մասին, գետրոնանալով Արփիար Արփիարյանի կարմիր ժամուց քրքին վրա, որ այդ դարիներուն իսկապես շատ մեծ աստեցություն ունեցավ ժողովրդի մեջ, մտայնություններու գազմավորման մեջ, եւ որ ինք այդ ժամանակ այդ կարմիր ժամուց քրքով, սա որ ինչպես հեղափոխական դեր հայրի մի մասին խոսեցավ, որ բախտոնողական այդ մտածելակերպին փոլորովին թեմ գարդահայտվեր եւ ժողովուրդը գմղեր հեղափոխության։ Եսօրին ժամը 1:02 դադարում ունենք, որ մի հետ պիտի շարունակենք, առաջին խոսող պիտի լա պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյանը, եւ ինք պիտի խոսի առաջին Հայաստանի առաջին հանրապետության մեջ հնչագյան գուսակցության թերին մասին, ապա պատմապան, բայց այսպես ասած անգախ պատմապան բարոն Արամ Արքունը պիտի խոսի
առաջին համաշխարհային պատերազմին ամինչապես ետ գիլիգյո դեպքերու մասին եւ հնչագյան կորձունեությունը այդ ժամանակի շրջանին եւ որմե հետ պրոֆեսոր Արա Դոստուրյանը մի խոսի ցեղագողմյան շարժումները եւ հնչագյան գործակցությունը մանավանդ ամերիկայի արևելյան նահանգներու կորձունեության մասին մենք այսօր շատ շատեր կանքի դանան որ մինչև ասենք երկրորդ համաշխարհային պատերազմը բավական ցեղագողմյան շարժում կար հոս ամերիկայի մեջ եւ երկրորդ համաշխարհային պատերազմը մանավանդ Մակարթի են յետք այդ մեգապոլորովին կրնամ սելունից չնչվեցավ որ նշանավոր խոսքը կար Մակարթի better dead than red ասելով so ուրեմն ինք մի խոսի ցեղագողմյան շարժումներու մասին թե ինչպես մանավանդ հայերը որոնք դարակրուչին եկան այստեղ եւ ինչպիսի շարժումներու մեջ մանավանդ ցեղագողմյան շարժումներու մեջ միացան նորեն թաթարմը մի դառնենք ժամը 3-ի ադեն իսկ երեւյեսին վերջին բաժնով դոկտոր Վարդան Մաթիոսյանը մեզ մի խոսի հնչայյան գործակցության կորձունեության մասին հարավային ամերիկայի տարածքին Ուրուգվեյ, Արժանտին, Բրազիլիա այն այդ շրջաններու մեջ եւ Կիդաժով մի փագե պրոֆեսոր Արա Սանջյանը իր նյութը մի լաուրեմն 1960-ական թվականներուն հնչայյան գործակցության ներկայացուցիչներ հանդիպում ունեցան Խրուշչևի հետ եւ արձարծեցին այդ ժամանակ Ղարաբաղյան հարցը ուրեմն ինք բեղած է այդ մասին որոշ արխիվներ եւ ժողովրդին պիտի ներկայացնի թե ինչ խոսակցություն եղավ Խրուշչևի հետ 1960-ական թվականներուն Արցախի գաբակցությամբ ուրեմն գրեցնեք թե շատ հետաքրական եւ լայնածավալ ժամանակաշրջանի 125 տարիներու ժամանակաշրջանի մասին միտելա ասկինաժով Իսկ ուր դերը ունենա Ինք դերը ունենա Woodbury համալսարանի մեջ այստեղ Burbank որ գտնվի ճիշտ առաջնորդարանի հանդիպակաց կողմը ամենս որ այս շաբաթ օրն է կսկսի արավոտյան ժամը 9-ին մինչև ժամը 5 միտելա Կիդաժովը նաև հովանավորվի 4 տարբեր ասենք հաստատություններու կողմը UCLA-ի համալսարանը գովանավոր է նաև Միշիգնի համալսարանը Դիրբորնի Woodbury համալսարանը ինչպես նաև National Association of Armenian Studies and Research գազմագերբությունը Բելմոնտեն այս 4 գազմագերբությունների հաստատությունները գովանավոր են մեծ մասշտաբի քիտաժողովը ունի որ բավականին աշխատանք ենթադրեր եւ այս արդիվ քրկուիկ մնալ պատրաստված է բոլոր հոն մեջը ուրեմն զերեղված են ամփոփ ինչ որ ամեն մեկ բադմապան բիդի ներգայացնե իր նյութը իր նյութի ամփոփումը իր գենսակրական եւ այդ քրկուղի մեջ եւ նաեւ անշուշտ օրվան ծրագիրը բիդի հանձնվի ներգաներուն ասեմ որ սրահը Woodbury համալսարանի ուրեմն Fletcher Jones Foundation սրահն է այդ սրահը գտնվի միայն մոտ 250 հոգի ամենս որ մենք արիտը դված էինք ժողովրդին արցանակրվելու անոնք որոնք կարցանակրվին գրնան ապահովել իրենց դեղերը արդեն իսկ սրահը գեսեն ավելին լեցված է ամենս որ անոնք որոնք կանուխ կժամանեն նաև անոնց արիտը միլա դեղերը ապահովելու Արցանակության հարցը ինչպես է։ Մուտքը ծրի է։ Արցանակություն, հա, ուրեմն գարելի է, ընդհանրապես մենք արցանակությունները ռանցենք ուեբսայթի վրայով, մարդիկ պետք է երթան www.sdhp125.org, որ սոցիալ դեմոկրատ հնչայյան ուզակություն, սոցիալ դեմոկրատ հնչայյան պարտի, հոն երթալով գրնան ուրեմն արցանակրվել բարձրաց իրենց դեղերը ապահովելու համար քիտաժողովը մուտքը ազատ է ամորուզե գրնա ներգալալ եւ հոն մուտքին ինչպես առաջնորդարանի ճիշտ հանդիպակաց կողմն է Woodbury համալսարանը մուտքին արդեն նշաններ կա թե որ առաջնորդեն տեւի քիտաժողովի սրահ արցանակության համար ինչ պիտի դրվի անուն մագանուն բարձրաց անուն մագանուն որ կոնե դիտնանք որ ովքեր գժամանեն մենք մեր այդ օրը
դեղերը բարձրապես ապահովելու համար պատմական բավարարի։ Ուրեմն, եթե քանի որ պատմական այս ինտելեկտուալ շատ բարձր մակարդակի ուրեմն գիտաժողովն է, մանավանդ անոնք, որոնք մասնակետ են, ասենք, պատմության կամ հայ ժողովրդի պատմության, քաղաքագիտության, եւ անոնք, որոնք իսկապես լրագրողները, այո, եկեղեցականները, երևակայացեք, որ մինչեւ իսկ մենք յութային թուրք պատմապանը իր դեղը ապահովակրած էր, մենք իրեն ասինք, այո, գրնակրամել, ներկայանալ։ So, ամեն դեղի մարդիկ գտիմեն եւ գուզեն ներկայանալ, որտեւ գիտեք, հնչյունային ուսակցության բարակային կամ ընդհանրապես ասեմ, մեր գուսակցություններու, գազմագերպություններու, այսպիսի բաց սեմինարը, որ ազատորեն գարձիկներու փոխանակում արդարացում պիտի ելա, ես գրամսել առաջին անգամն է որ։ Այո, մանավանդ որ ուրեմն մասնակիցները շատ լավ ջանցված եւ այս բոլորը գազմագերբելը եւ տարբեր շրջանների հրավիրածեք։ Այո։ Եվ նույնիսկ ծանոթանալ ոմանց կամ շատերուն այդ գապը կհաստատվի պրոֆեսիոնալ կետնի վրա, որոն անչափ պետքություն ունենք այսօր թե Սփյուռքի, թե Հայաստանի մեջ, այսպիսի բարձր մակարդակով գազմագերված ուրեմն գիտաժողով իմը ներկայանալը, կարծեմ անգլերեն լեզվով պիտելա։ Մեծամասնությունը անգլերեն պիտելա ներկայացումներուն, բայց հարց-պատասխանի բաժինները, որտեղ ամեն 3 տասախոսի հետ մենք հարց-պատասխանի բաժին դրամատարացենք 15-20 րոպե, այդ ժամանակ ոյով հայերենով, անգլերենով կարելի է ունել, բայց մեծամասնությունը, այո, անգլերեն պիտի ելա ելույթներով։ Ուրեմն, եթե մեկը չի գրնար ինտերնետով արձանագրվիլ, ուրեմն պետք է գանուխ կա։ Ժամի 9-ին, երբ որ բացումը 9-ն, 9-20 անց, այդ առաջին 20 րոպեներուն այնտեղ ազատ է մուտքը, այսինքն գրնամարտիկ կա արձանագրվիլ, հյուրասիրություն կա, եւ 9-20 անց պիտի սկսենք մենք։ Եթե ժամի 9-ի ադենները հոնելան, գրնան իրենց դեղերը ապահովել։ Եվ գսեմ, անկանոն համար եւս ճիշտ է, որ հնչյունային ուսակցության 125 ամյակի արթիվ է այս դիտաժողովը, բայց գտնկրգե մեր անցնող 125 դարիներու պատմությունը, եւ այդ պատմության ամեն մեկ պատմապան, ամեն մեկ ակադեմիկոս իրենց այդ մասնակցությունը, որտեղ ամեն մեկը որոշ դարը ժամանակաշրջանի մասնակետն է, իրենց տեսակետները միդի բերեն, միդի քննարկվեն այդտեղ։ Արդյոք Հայաստանեն մարդ հրավիրել եկած է կամ… Ոչ, սկիզբը նպատակատրեինք մենք, բայց հետո որոշվեցավ նաև Հայաստանի մեջ դեղական ուժերով գիտաժողովը կազմակերպել, անոր համար մենք բավականացանք միայն ուրեմն Եվրոպա եւ Ամերիկա այդ ուրեմն շրջաններեն հրավիրել մասնակետներ։ Ուրեմն կաչարեմ, որ ներկա գտնվիք, կարծեմ մեկ հատ կովաստ մունինգ այդ օդյամբ գրնանք ծիծալ հավասիկ, ուրեմն այս շապադոր հոգդեպեր 27-ին Արավոտվյա ժամը 9-ն, այո, մինչև 5։ 9-ն մինչև 5։ Ինձ համար մեծ հաճույք է, օրինակ, հանդիպել տարբեր պատմապաններու, որոնց կճանաչեմ, բայց քանի ադենը չեմ տեսած, չեմ խոսած, եւ մենք արի թե պիտի ունենանք, ուրեմն, թե օրվա ընթացքին իրենց հետ տեսնվելու, եւ թե նույն երեգոյան Ֆենիսիա ջաշարանի մեջ հանդիպում ունենք իրենց հետ նաեւ, այսպես ասած, հյուրասիրություն, ադիգա մուտքը, ուրեմն, տրամով է, կարծեմ դագավին
garc mă degher gan martic gărnan, bați iete chida jovin nerga lan hon gărnan ca aveli stuchel iete garili e naiev ait hyrea surutian nerga lal, nu in ori eregoian, vorbesi, chicum aveli jamana gunenan, încă ait hyrea surutiune menc horacra zeng, hantibum, agata imegus neruhet, ambesor, Հիմա մեկ բան չեմ տեսնար, թե ինչու այս վերջին ժամանակաշրջանին կամ ապագայի համար հնչագյան կուսակցության քաղաքապարախոսությունը ով է ներկայացնե՞։ Այդպես քաղաքապարախոսությունը ներկայացնելու հարց չի, ադուր համար գսեմ, ինքը պրոպագանդային քիդաժողովը չի ասիա, որ հնչագյան կուսակցության կա, բայց նյութերու ընց մեջ են այդ մեկը գներ, բայց ուղղակի ոյվ է նյութ այդ մասին չի գա, բայց երբ որ գներ գայացվի ժամանակաշրջանը, ասենք երդասարդ թուրքերու հետ հարաբերությունները, այդ նյութի ընդմեջ են արդեն պիտի դրվի որոշ քաղաքապարտություն, ինչ էր հնչագյան հուսակության թիրքը, ինչ էր ասենք հայ ժողովրդական տաշնակության թիրքը եւ այլն եւ այլն։ Իսկ այսինքն ներգայի և աբակայի մասին ուրեմն անալ հիմագույմա բիդի չի խոսվի այդ ուտյամբ։ Որոշ չապով չէ։ Ներգակաղաքական իրավիճագին ներգահայաստանի մասին չէ, որդև չեին կրնար, գիտեք, շատ թժվար էր մեկ օրվա մեջ այս կամպան զիրեղել։ Դերևս կարելի է ուրիշ փոքր ավելի սեմինար մագազմագերդել։ Այդ դարբեր նյութ, որդև արդեն իսկ որոշ ինչ լավ գլա, եթե մեր երեք ուսակցությունները միասնապար մարմին մագազմեն և կեցվածք ունենան այսօրվա Հայաստանի իրավիճակին և կնարգեն, թե ինչ կրնանել միացյալ և թե ինձ ձևով գրնան բարեփոխումներ հարաճացնել և ճնշել այս Հայաստանի իշխանություններուն վրա, որպեսի մեզի չօգտագործեն և մեր գարելությունները շատ ավելի լավ գերբով կարողանանք դալ հայրենիքին, այդ միացյալ ձրակրավորման բագասը կա, որուն համար է, որ մենք տագավին գործված իրավիճակի մեջ ենք և պետք է ամեն ինչը սագը լավորբեջ ժողովուրդը գիտնատ է այսօր ինչ պիտի ենե, վաղը ինչ պիտի ենե, միսորը ինչ պիտի ենե, ապա թե ոչ մարդիկ Հայաստան են դուրս գելան, այստեղ օտարամոսություն կա, գծուլվին և այլն և այլն, այս հիմնական հարցերուն մասին պետք եղած ուսումնասիրությունը չլար, պետք եղած աշխատանքը չլար, ամբես որ շատ կործ գանելիք։ Այո, իմա նայցեք, դուք նշեցիք այս ձեր մտահոգությունները, որոշ չապով իմ վերջին հոտվածովս ես այդ մասին անդրադարձած էի, որ դպվեցավ Մասիսի մեջ, Նորգյանքի մեջ, Քեղարդ Տատկամի վրա, խորակիրն էր ինչպեսի ազգ ենք մենք, և գլխավոր մի քանի գեդեր հոն առած էի, որ այս մտահոգություններն էր, գիտեք ինչ, հետաքրական է դեսնել, թե հագարականոր, որ մենք 4-5,000 տարվա բաբմություն ունեցող ազգ ենք առնվասն, բաբմութենեն դժբախտաբար շատ բան չենք սորվիր։ Պատճառները մեկը, շատ թիբուկ կերպով Շահանշահնուրը հոտվածմը կրած էր 1934-ին ազատն Կոմիտաս անունով։ Եվ հոն, օրինակի համար, նշած էր հետևյալ գետը։ Եթե նկատի առնենք մարդկային աս հարաճատվությունը, պրոգրեսը, մարդ անհատ, հետո ընտանիք, անգետք հավաքականություն ազգ և հետո մարդկություն։ Մարդ որքան զարգանա, այնքան իր մտածելակերպը կզարգացնի և իր անհատը միայն ինքնին մասին մտածել է, անդին կսկսի մտածել իր ընտանիքի մասին, իր ազգի մասին, մարդկության մասին։ Շահանշահնուր մեջը գսեր, որ հայը ընտանիքեն անդին չէ գրծած անցնել։ Եվ մեր մեծակույն պրոբլեմներեն մեկը ադիգայ է, մենք դագավին կարձեք ընտանեկան դոհմային մտածելակերպեն անդին չենք անցած։ Ազգային մտածելակերպը մեր մեջ դժբախտաբար չենք կրծած զարգացնել։ Միշտ մտածած ենք, և որ գտեսնեք այսօր, արեք ներկա Հայաստանը օրինակի համար,
Գիտեսնեք, որ քանի ընտանիքներ, օլիգարխներ մեջտեղ եկած են, և իրենց ամիջական շրջապատն է, որ գուզեն զորացնել, առանց մտածելու, որ լավ հայություն ըստված բան մգա, Հայաստան ըստված բան մգա, ցուն ինքնինքդ միայն եւ որ գզորացնես, չես կրնարցուն միայն, օրինակ, որպեսի պախտադականը տրեմ, այսօրվա օլիգարխները առնենք և պախտադենք չարթեն ամին չավես առաջ բոլսո մեջ եղած ամիրաներու, ամիրայական տասակարգի մասին։ Անունքալ, իրենց շահեր ունեին սուլտանի հետ, այդ մասին միան կմտածեին, քավարի մեջ Մուշ, Դարոն, Վան, Արդահան, այդ բոլոր ժողովուրդը մուխը գմարեր, այսպես ասած, փողոք-փողոքի հետևեր գուկար, ականջալ մարդիկ կարևոր չուն դժբախտաբար չէր դրվեր ադոնց, ինչ եղավ հետո, քանի որ մի քանի ընտանիքներ են բանեն, այդ եւ որ հեղափոխություն եւ այլն եղավ, ադոնց վերացուցին եւ ժողովուրդն էլ հետը վերացուցին։ Այսօր մենք նույն վիճակի մեջ կգտնվենք, մարդիկ չեն ընդրադառնար, դժբախտությունը հոն է, գրնանք նույն վիճակի մատնվիլ մենք, քանի մնդարի ետք, եթե պատերազմը ձագի այդ շրջանի մեջ։ Պարզ պախտատական մնենք այսօր, օրինակի համար, Ադրբեջան և մենք, Ադրբեջանը, որ հողեր գործընծուց, մենք ազատագրեցինք այդ հողերը, իր ժողովրդի մեջ այդ վրեժխնդրական սկացումները զորացուցած է, բիլիոններ գծած է զենքերու համար, ասոնք մթերանոցի մեջ չի տրվին, օրի մեկը պիտի կործացվի, բանով։ Անորդ իմացը ունինք մենք, որ հիանալի մեր պատմության մեջ 1600 տարիների ի վեր չեղած բան ունենք հող ազատագրելով։ Մենք, երբ որ արշագունյաց թագավորությունը 387 թվականին բաժնվեցավ բարսիկներու և բյուզանդացիներու միջև, այդ թվականին ի վեր մենք հողը գործընծուած ենք, 1600 տարիների ի վեր հողը գործընծնեինք, այս արցախյան ազատամարտով մենք կրծանք հող ազատագրել առաջնակ 1600 տարվա բարդության շարքը մենք փայծ ինչ եղավ, այս 20 տարիների ի վեր մենք չենք կրծած այդ հողերը փնագեցնել, զորացնել, ինչու, որտեղ մարդիկ, նույնիսկ այդ արցախի զավակ, լավ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ այլն, իրենց կրբանները լեցուցած են, փոխանակ հերուն հաշիվ ընելու, որ այդ ժողովուրդը ունե, որ հողը պիտի պահե։ Եթե պատահի, որ մի քանի տարի են, քալ տարի, մյուս տարի, Ադրբեջանը պատերազմը սկսի մեր թեմ, Հայաստանի մեջ մարդիկ, որոնք անցնող 20 տարիներում տեսան, որ մոտ 6000 զոհ տվինք մենք, հիանալի սերունցմը 1988-ին մինչև 94 այդ ժամանակաշրջանին մարդիկ գամավորաբար կացին, գրվեցան Արցախի ազատագրության համար, անոնց ընտանիքները երեսի վրա ցկված են դժբախտաբար, քանի մարդիկ բարձրացած են վեր և ամեն ինչ իրենք կշահագործեն, ժողովուրդը աս բոլորը գտեսնե, հոգեպանություն մգա դժբախտաբար, որ ինը բաստ մեզի չէ, և որ պատերազմը սկսի, մարդիկ միտեսեն, որ ինչու պիտի երթամ ես կրվելու, որպեսի քանի մը ժերեն առնել, ավելի հարստանան։ Գիտեսնեք, մենք մտածելակերպի փոփոխություն և նաև Հայաստանի մեջ ուղղակի մեծ փոփոխություններու պետքություն ունինք այս ամիջապես, այս եկող տարիներու ընթացքին, որպեսի նորեն մեր քուլխեն հարվածը չուտենք, ինչպես որ 1915-ին գերանք։ 1915-ին մեր չարտվելուն գլխավոր պատճառները մեկը նաև այն էր, որ մեր հողերուն վրա մենք փոքրամասնություն դարձած էինք, այդ հողերեն հայը եւ որ գտեսներ, որ ամիրաները ոյը մեկ ձևով տրամ չէին ձախսեր քավարի վրա, որ այդտեղի ժողովուրդը մնա կապված հողին, ծուրս կուկային, ծուրս կուկային, ինչ որ գլա այսօր Հայաստանի մեջ, ծուրս կուկան ժողովուրդը։ Այս տարի դագավին գտեսնենք, որ ամիսը 8-10 հազար հոգի ծուրս կուկա Հայաստանին,
լավ ասի ու ուրի հանգի քյուղերը սամանաներ քյուղերը ու վիճակը անդանելի է ես շատ տեսայրիզներ ունիմ ուր օրնայ համար եթե 45 50 60 ընդանիք կա գար մնացած 5 ընդանիք կամ 4 ընդանիք կամ 1 ընդանիք եւ որ գետրոնական Երևանը կարևորություն չի դար եւ ծրագրավորում չի գա եւ այդ քյուղերը օրնայ համար ուրիշ երկրներ ծրագրավորում գա օրնակ Հրյաստանը ծրագիր գար որ երտան քյուղերու մեջ մարդիկ երտան աշխատին եւ սպիրկեն մարդիկ երտան ապրին եւ աշխատին այսօր Հայաստանի իշխանությունները ովևէ ձեւով չեն կաճարել սպիրկայերու վերադարձը Հայաստան դեսանք սուրի հայերու պրոբլեմները Հայաստանի մեջ եւ հետեւաբար երկու կողմ են թե սպիրկի դգարացում գլա եւ թե Հայաստանի ժողովրդի դգարացում գլա այդ հոգեկան բարաբությունը որ այսօր գա Հայաստանի իշխանություններում մեջ ղեկավարության մեջ գհուսալքե ովևէ անց Ռուսաստան, անոր համար երբ որ մեկը հույս չունենա, ինչպես որ սիր ազանան դասինգի ժամանակ, բայց հիմա այնպիսի հուսալքված վիճակի մեջ է ժողովուրդը, որ գցկե գերտա Ռուսաստան գերտան, իսկ Ռուսաստանի ուրեմն տեսպանը Հայաստանի մեջ ձրագիր ունին, որ երտան եւ ապրին Սիբիրիայի մեջ։ Ինչու համար Հայաստանի իշխանությունները ծրագիր ունին, որ սպիրկայերը վերադառնան եւ ապրին Հայաստան։ Ինչու Ռուսաստանը իր շահը կիդե, իսկ մենք մեր շահը չենք կիդե։ Ուրեմն, որուն իշահ գլա Հայաստանի բարբումը, այն իշխող տասակարգի օլիգարխներու եւ արդակին ուժերու։ Ուրեմն Հայաստանի իշխանությունները որուն կծրայեն այսօր։ Եթե մենք չունենք ազգային հաղապարախոսություն, ազգային ծրագիրներ եւ նպատակ, եւ այդ նպատակները ծրագիրները հստակ կերպով չեն ներկայացվիր, այդ բարակային գործովի, ադիգա ընդանիքի մասին կարծեմ թե տուն խոսած ես այդ ուտը։ Ճիշտ, ադի, գիտեք, հայ անհատը միայն իր մասին եւ իր ընդանիքի մասին մտածել է անգախ, պետք է իր մեջ այդ քիդակցությունը ունենա, որ ինքը հավաքականությամբ հայ ազգի մեկ մասնիկն է։ Ուրեմն նաև պետք է աշխատի այդ ազգի փառորության համար։ Չի գնար միայն ինքսինքը մտածել։ Եթե ամեն մեկս ինքսինքնից միայն մտածենք, ավելի անթին չանցնենք, չենք կարողանար այդ հավաքական զորությունը ստեղծել։ Կգտնենք Չարենցի պատկանը, ով հայ ժողովուրդ կոմյակ բրկությունը քո հավաքական ուժի մեջ է, բայց ինչ կնենք այդ պատկանը իրականացնելու համար։ Ավելի անսնասեր ազգ մնենք մենք դժբախտաբար, քան ազգասեր։ Եվ մեր մեջ այդ մտայնությունը պետք է փոխվի։ Մենք պետք է սկսենք մեր անձերեն անգախ նաև քիչ ազգի մասին մտածելու։ Եվ ինչ կրնամ անել ես, որ իմ հավաքականությանս նաև օգտակար լամ։ Որտեղ բարս փամը, երբ որ գիտեք ինչ է, ուրիշ փամը գա այստեղ Հայաստանի մեջ որ գրեսնեմ, եւ ընդհանրապես այդ օլիգարխներու այդ մտայնության բարակային։ Մարդը ինքնավստահ մարդ մը չէ։ Դարբեր միջոցներով, խարտախությամբ, ասան եւ այլն, տրամի դիրացած է։ Օկեյ։ Չի գրնար հանդուրժել, որ խելացի մարդիկ մեջտեղ կան։ Որտեվ ինքսինքեն ինքը ինքնավստահ մեկը չէ, գիտե ինչպես դիրացավ ինքը այդ բանը։ Ուրեմն չի քաչալեր, որ իր շուրջը մարդիկ բարձրացնե։ Դե ասի մեր մեծակույն սխալն է, ինչպես ասեմ, գեդերը մեկն է, որ մեզ վարգը բահե։ Եթե մենք գիտեք, որ հայը պաշտոնի բարձրանա, պաշտոնի բարձրացում ունենա, գնշանագե որ եթե ինքնավստահ անց մնա ASCII-ը բիդի ուզե ինքը որ վարիները անոնք կալ բարձրացնե որտեղ որքան անոնք բարձրացնե ինքը ավելի կգնա բարձանալ բայց երբ ինքը ինքնավստահ անց մը չէ բիդի ճուզը մեկը վարենքա որտեղ բիդի վախնա իր աթորին վրա եւ մեր իշխանությունները ներկայիս այդ մտայնության մարդիկ են իրենց աթորին վրա վախնալով չեն ուզեր առողջ մտայնության մարդիկ խելացի մարդիկ
վեր բարձրացնել։ Եվ ասիգա ամբողջ ազգի վրա իր աստեցությունն ու գնենա, եւ ադոր համար է որ այսպիսի խեղճ վիճակի մեջ որպես հավաքականություն մենք համարալ դերևս սպիրկա հայ մեր մասնակիցները ուղեղները ինչպես նաեւ Հայաստանի մեր մասնակիցները եւ ուղեղները չեն կաչարվել։ Եվ որ մենք այս քիդաժողովի բարակային օրինակի համար հրավիրեցինք պատմապանները ազատ խոստը վինգրեց։ Ասին ինչ որ դուք ձեր փորձառությամբ դեսած եք, ինչ որ սխալներ կան, ինչ որ լավ գեդեր կան, տրագան կամ շխտական, մատնանշեցեք, որտեվ մենք այլևս պետք է թուրս քանք այդ նեղ մտայնություն, այդ նեղ մտածելակերպեն։ Եթե մենք որպես ժողովուրդ աբակամը պիտի ունենանք, պիտի գրնանք քիչ ու բարձրանալ այս վիճակին, այս մտայնությունն թուրս պետք է քանք այլևս։ Եվ ադիգա գրնանք էլ, եւ որ գքիդակցինք, թե ինչ սխալներ ըրացենք մենք անցյալին եւ գսկսենք սրբակրել այդ սխալները։ Շատ կարեւոր հարցեր են ասոնք, որ լավ է որ գնահատեմ ձեր գազմագերությունը, որ լուրջ կերպով այսպիսի աշխատանք մը գադարեք։ Եվ այս հարցերը պետք է միշտ քննարկվին, իմ ծրագիրս արդեն այդ ուղությամբ է։ Եվ ուզեմ հիմա ուրիշ հայտարարություն մանել, ուրեմն ինչպես գիտեք, Syrian Armenian Relief Fund կազմակերպությունը կա, որ մոտ 10-12 հայ կազմակերպություններ միասնապար Սուրիա հայերու օգնության համար տրամահավաք կնեն, և որը անպայման պետք է բոլորս կաչարենք, այդ ուղությամբ նոյեմբեր 17-ին, նոյեմբեր 11-ին, ուրեմն կոնսերտ մը պիտի ելա, երկհանդես մը պիտի ելա, Պասադինա Սիվիկ Օդիտորիումի մեջ, ուր պիտի մասնակցին Սերժ Թանկյան, Ռուբեն Հախվերդյան, Արտո Տունջբոյիկյան, Լիլիթ Բիբոյան, Վիգեն Տարպինյան, Արմեն Մովսիսյան, Element Band, ամենց որ այսիկա լավ արիթմ է, միջոց մնե, ասենք, որ տրամահավաք լա, եւ դանք մեծ մեր գայլին ենք, որ մեր քույրերուն իղբայրերուն Սուրիո մեջ, որտեւ Հալեբի վիճակը իսկապես անդանելի իրավիճակի մեջ են, Եվ որ նայինք Հալեբի, ուրեմն Հալեբը մոտ 60 կիլոմետր հեռու է Թուրքիայան, միայն։ Ամենց որ Թուրքիան, որ այսօր զենքով, ամեն ձևով գմատակարարե այսպես կոչված ընդդիմադիր ուժերուն, որոնք ուրիշ բան չեն, եթե ոչ տերորիստական ուժեր են, և որում մեջ շատ ոչ արաբներ կան, այսին արաբներ են, սակայն ուրիշ երկիները եկած են, և կամ թուրքեր, և ամենց որ Թուրքիան անգամ եւս կրնա ցեղասպանություն չակերտված գադարել հայերուն, ուրեմն վտարելով Հալեբեն, և ահա վասիկ մեկ ուրիշ գետրոմ հայկական գբարբվի, և ամենց որ մենք պետք է մեր գայլին ենք, որ մեր Հալեբի հայությունը մանավանդ, որ անչափ մոտ է Թուրքիայի մնա, և մենք պետք է քաղաքական աշխատանք տանինք ամերիկայի մեջ, Եվրոպայի մեջ, որպեսզի մեզի չտպնան, և այդ ուղղությամբ մեր գուսակցությունները շատ քիչ բան գրեն գոր, և Հայաստանի իշխանությունները նույն ձևով շատ քիչ բան գնեն, այնինչ որ գտեսնենք, մենք շատ ավելի ագրեսիվ պետք է ելանք մեր ամենօրյա կյանքի մեջ, մեր հայկական հարցերու մեջ, ցերկերնից զավելելով մենք ովևէ արդյունք չենք ստանալ, այդ է արդեն մեր իմ ծրագրի նպատակը, նաև մեր բոլորին։ Եվ նորեն ասիկա գուքա նույն այդ մտայնություն են, որ ետ քիչ առաջ որ գնշեի, որ մենք ավելի անցնասեր ենք, քան ազգասեր ենք, որտեվ գտեսնենք
Եթե Հայաստանի մեջ մի դառնենք օրինակ, Երևանցին Գյումրեցի հետ հարց ունի, Մեղրեցին հետ հարց ունի, կարծես ամեն մեկը իր շրջապատի մեջ ամփոփված է, եւ ոչ թե մաս կգազմե մեկ պետությանը, կամ հոս բար, գիտես, Բերութի հայը, Բարսկա հայը, Հայաստանցի հայը եւ այլն, ամեն մեկը իր գեղեվին մեջն է։ Այդ քիդացությունը չիա որ ապկե ծուրս կամ ես որպես հայություն նայեմս սկսեմ մտածել ոչ թե միան որպես Բեյրութ հայ օրինակ եմ արի մարակայես այդ մտայնությունը եւ որը սկսենք մենք այդպես եթե սկսենք մտածել եւ դես այդ մտայնության ուրեմն մտածելով որ ավելի կարեւոր մի դին նկատենք օգտակար հանդիսանալ այսպիսի ծերնարտելու այսօր եթե մանավանդ ինչպես կսեն գրագի մեջ է Փալիբայությունը վիդիասնիկ ժամանակին Բերութայություններ վիդիասնիկ Հայաստանն է սո եթե այսպես իրարուցեր չմեկնենք ամոր նեղի մեջ է ամոր չի հասնենք կամաց կամաց ամեն մեկտեղ փուլ վիդիկանք դիվեր չնանք եւ նորեն բամուճյան եւ Օրգերտան օրինակի համար իմ հոտվածի մեջ նշած է երկու դեսայետներ նաեւ հոն Բարապդեղ չէ որ եւ որ հայերեն քիրերը ստեղ ձևեցան առաջին նախատասությունը որ թարգմանվեցավ ճանաչել զիմաստություն եւ զխրատ իմանալ սպանս հանճարով այդ արվիդարանեն այդ ուրեմն մասներ եւ որ մենք քիդության աս լայնամդության ասեմ ուժ դված ենք նույնիսկ այդ 5-րդ թարուն եւ որ Հայաստանը արշակունյաց հարստությունը փնաչնչվեցավ բյուզանդացիներու կողմէ բարսկիկներու կողմէ մենք ճնշված էինք մենք ոսկեթար գերդեցինք քիդությամբ գերդեցինք անիկա տրամովչի գերդեցինք ունեինք խորենացի ունեինք մաշտոց ունեինք սահակ կաթողիկոս ասոնք է որ քիդությամբ մենք կրցանք հայ ժողովուրդը բարձրացնել Այդ մտայնությունը կարծես գամած կամած դեղի դվավ ուրհաց հոնգած մտայնության։ Բիզնեսմեն մանր արևդրագանը սկսանք թարնալ մենք։ Եվ ադիկա շատ դուժեց հայ ասկը ադոր համար։ Ադոր համար վայրեջքի մեջ անցանք մենք, որտև գարևոր է այդ մտածելակերպ, այդ քիդությունը ադիկա է, որ քեզի պիտի փարսասնե։ Եվ ոչ թե այդ մանր մունր վաճառականական այդ հաշիվներն են որ պետք է ընդրադառնանք ասոր բայց այսօր օլիգարխը միայն այդ մանր վաճառականն է որ հանկարծ օլիգարխ դարձել է այդ քիդակցությունը դժբախտաբար չունի որ իր այդ տրամները գիտես ինքը ինչ կրնա մտածել եթե բան բադայեցավ ես տրամներս ունեմ գիտեմ երթամ աս մտայնությամբ չես կրնա ազգերդելցու Ես դեսերիզներու շարք մունիմ երեք հատ եկեք դիտենք ադիգա Հայաստանի մեջ կորուպցիայի հետ կապված եւ գմիանանք դեզի ամիջապես հետ շնորհակալություն Սերանոցների եւ մանկատների միջոցով Մադոննան կողոպտել է մեր պետական բյուջեն, բացահայտում նորել է տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովը։ Մենք արդեն 200-ից ավել դեպքեր ունենք, Եվ բոլոր դեպքերը մենք ուղարկել ենք իրավապահներին։ Մադոննայից բացի եւս 4 կազմակերպություն մեղադրվում է պետական գնումների միջոցով ծերանոցների եւ մանկատների հաշվին փոխաշխատելու մեջ։ Ընկերությունները մրցույթների շրջանակներում բալ են փոխհամաձայնեցված գնային քաղաքականություն, շուկան բաժանելով միմյանց միջև, ինչպես նաեւ դրա արդյունքում ապրանքները մատակարել են շուկայականից գալիորեն բարձր գներով։ Արտակ Շաբոյանը շտապում է ավելացնել, մեղավորել նաեւ պետական պաշտոնյաները, սակայն վարույթ է առուցվել տնտեսվարող 5 սուբյեկտի ներառյալ Մադոննայի նկատմամբ։ Մենք այսուհետ ծեր ցուցակ են կազմելու եւ պետք է այնպես անենք, որպեսզի չարաշահողները ընդհանրապես հնարավորություն չունենան մասնակցելու պետգնումների շրջանակում անցկացվող մրցույթներին։ 18 սոցիալական հաստատություններում կատարված ուսումնասիրությունների արդյունքում բացահայտված շարաշահումների չափը հանձնաժողովն առայժմ չի հրապարակում, բայց տեղեկացնում է, որ ծերանոցներում եւ մանկատներում սննդամթերքի գույքի եւ տնտեսական ապրանքների ձեռքբերման համար պատասխանատուները հաճախ համահանել են։ Օրինակ, բազուկի գծով 2011 թվականի սեպտեմբերին կազմակերպված մրցույթներից մեկում ընկերությունը բազուկը մատակարել է 300 դրամով,
սակայն ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ նույն ժամանակահատվածում շուկայում բազուկը հնարավոր է ձեռք բերել 100 դրամից սկսած գնով։ Հանձնաժողովը խոստանում է, որ քարը քարի վրա չի թողնելու, սա դեռ սկիզբն է, խոստանում են նաև նոր բացահայտումներ, սակայն միայն պետական գնումների ոլորտում։ Մհեր Արշակյան, Կարեն Չելինգարյան, ԱԵՊՖ։ Դպրոցաշինության համար պետական բյուջեից հատկացված գումարների չարաշահումներ են եղել, ու այս մասին վարչապետ Տիգրան Սարգսյանին զեկուցել են ֆինանսների նախարարության վերահսկողության բաժնի աշխատակիցները, երբ վարչապետը անցած շաբաթվա ավարտին այցելել էր Շիրակի մարզ։ Արձանագրվել են մոտ 207 միլիոն դրամի, 273.7 միլիոն դրամ կատարողականից 207 միլիոն դրամի խախտումներ, թերություններ, ոչ նպատակային անարդյունավետ ծախսեր։ Չգիտեմ, ինչ խոսքերով պետք է նկարագրենք այս իրավիճակը, ինչ գնահատական պետք է տանք։ Մասնավորապես երկու դպրոցի անուն նշվեց, մեկը Գյումրիի մեծ Մանթաշի դպրոցն է, որը գտնվում է երրորդ կարգի սեյսմիկ վթարայնության գոտում, սակայն գրեթե ոչ մի վերանորոգման աշխատանք չի արվել, մյուսն էլ Մասիս քաղաքի թիվ 5 ավագ դպրոցն է։ Ինչպես Ազատություն ռադիոկայանին հայտնեցին ֆինանսների նախարարությունից, Մասիսի թիվ 5 դպրոցին պետ բյուջեից փոխանցված ավելի քան 200 միլիոն դրամը տրամադրվել է 3 ընկերությունների՝ Կանժիլստրոյ, Արտյոմ Մինասյան, Ջին Շին, որոնք էլ կատարողական ակտերով հաշվարկված, սակայն փաստացի չկատարված ու վճարված շինարական աշխատանքներ են իրականացրել։ Այցելելով հենց այս Մասիվի թիվ 5 դպրոցը, նկատեցինք, որ այստեղ լայնամասշտաբ շինարական աշխատանքներ են տարվում։ Դպրոցի տնորեն Ալիսա Ազնավուրյանը, ինչպես նաև հաշվապահը, տեղում չէին։ Քարտուղարուհին ասաց, որ նրանց Երևան են հրավիրել կրթության և գիտության նախարարություն։ Շենգհայն պայմանները մեզ մոտ մի քիչ անմխիթար էր, բայց այս լրամշակման միջոցով շինարական աշխատանքների շնորհիվ բավականին լավ վիճակում է արդեն դպրոցը, նոր մասնաշենք է կառուցվում։ Այդ գումար ինչքան հատկացվել է շինարական աշխատանքներում, ինչ-որ մի մասը յուրացվել է, ինչ է եղել, մենք ընդհանրապես այդ հարցով չենք հետաքրքրվում։ Ինչպես տեղեկացանք վարչապետ Տիգրան Սարգսյանի մամուլի քարտուղար Հարություն Բերբերյանից, Գյումրիի մեծ Մանթաշի դպրոցի հիմնանորոգման ընդհանուր պայմանագրային արժեքը կազմել է ավելի քան 470 միլիոն դրամ, իսկ աշխատանքների ավարտը նախատեսվել է 2012 թվականի նոյեմբերին։ Շինաշխատանքներն արդեն դադարեցվել են, սակայն արդյունքում արձանագրվել է 207 միլիոն դրամի խախտում։ Ինչ վերաբերում է Մասիսի թիվ 5 դպրոցին, այստեղ արձանագրվել են 80 միլիոն դրամի խախտումներ, թերություններ և ոչ նպատակային անարդյունավետ ծախսեր։ Առավել մեծ չափերի հասնող վնասը հասցվել պետությանը։ Էն էլ ամենասուրբ օջախների կառուցման պարագայում, դպրոցների շինարարության վրա ոնց կարելի ասենք իրավիճակ։ Ուրեմն բոլորի նյութերը անհապաղ հանձնել դատախազություն։ Դպրոցն ապրում է իր առօրյայով ու ոչ մի կապ չունի այս չարաշահումների հետ, ասում է փոխտնօրեն Տիկին Ստեփանյանն ու հպարտությամբ նշում, թե ինչ առաջադիմություններ են գրանցվել իրենց դպրոցում և ինչ լուրջ միջազգային նախագծերի մեջ են ներառված իրենց աշակերտները։ Իսկ բոլորովին վերջերս էլ մարզպետը Պարույր Սևակ հուշամեդալ է ընծայել տնորենին լավ աշխատանքի համար։ Այդ քաղշինի գործն է, մեզ ընդհանրապես մեզ ուսումնական գործն է մեզ ավելի շատ հետաքրքրում, ուսման բնագավառ աշակերտներին, աշակերտների ապահովվածությունը, այնպեսի կարողանանք մենք ավագ դպրոցի ռազմավարությունը իրականություն դարձնել, դա է մեր արժեք դրված, այդ խնդրի մասին ենք մենք մտածում։ Տիգրան Սարգսյանը հանձնարարել է վերնշված երկու գործերն էլ դարձնել հրապարակային, որպեսի բոլոր շինարական կազմակերպություններն իմանան, որ նման մոտեցումների դեպքում կրելու են խիստ պատիժներ։ Վարչապետի վերահսկողական ծառայությունը պետական միջոցներին գրեթե 600 միլիոն դրամի չարաշահումներ անարդյունավետ ծախսեր է հայտնաբերել առողջապահության նախարարությունում, որոնք կատարվել են նախկին նախարար Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Հարություն Քուշկյանի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Այսօր այդ մասին հայտնի դարձավ վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ առողջապահության նախարարությունում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ, որին մասնակցում էին նաև Պետյակամուտների կոմիտեի ղեկավարությունը, վարչապետի վերահսկողական ծառայության և այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Օրինակ 2009-10 թվականների ընթացքում նախարարության կողմից կենտրոնացված կարգով ձեռք է բերվել Կսելոդա տեսակի դեղորայք Ֆանարջյանի անվան ուռուցքաբանական կենտրոնի համար, և այդ դեղորայքի 1 դեղահատի գնման արժեքը եղել է 1875 դրամ, մինչդեռ նշված ուռուցքաբանական կենտրոնը 1 դեղահատի համար վճարել է 1167 դրամ, այսինքն անհամեմատ ավելի քիչ։
Այսինքն, ի՞նչ է ստացվում, առողջապահության նախարարության նախաձեռնությամբ կենտրոնացած կարգով ձեռքբերված գինը էականորեն բարձր է, քան հիվանդանոցի կողմից ուղղակիորեն գնված միևնույն դեղորայքի գինը։ Ըստ Ղարիբյանի, միայն այդ մեկ դեղորայքի գնման հետևանքով պետական բյուջեն կատարել է ավելի քան 84 միլիոն դրամի չհիմնավորված գնումներ։ Սոնա Ղարիբյանը բերեց ևս մեկ օրինակ, երբ այս տարվա փետրվարին առողջապահության նախարարությունը 4 կազմակերպություններից գնել է 8 անուն դեղ, որոնց համար վճարել է 362 միլիոն դրամ ավելի գումար, քան եթե այդ դեղերը նույնքան ծավալով նա գներ շուկայից։ Առհասարակ կցանկանայի, որպեսի ոչ միայն ստուգումները պարբերաբար, այլ առհասարակ վերահսկողությունը և ցանկացած պետական գործառույթի իրականացումը Հայաստանի Հանրապետությունում միշտ լինի պատշաճ, միշտ իրականացվի ամբողջ ժամանակահատվածում անկախ որևէ իրադարձություններից քաղաքական կամ այլ բնույթի։ Վերադառնանք սակայն առողջապահության նախարարությունում այսօր տեղի ունեցած խորհրդակցությանը։ Պետեկամուտների կոմիտեի փոխնախագահ Արմեն Ալավերդյանը զեկուցեց, թե առողջապահության ոլորտում անցած ամիս իրականացված ստուգումները ցույց են տվել, որ բուժ հաստատությունները խուսափում են կատարել իրենց հարկային պարտավորությունները։ Բացի այդ, բուժ հաստատությունները ցույց չեն տալիս իրենց մոտ վճարվող իրական աշխատավարձերը, որպեսզի դրանից բխող հարկերը քիչ վճարեն։ Մենք այդ գործիքին չենք ուզում այսօր դիպչել, չենք ուզում կիրառել քրեական հոդվածներ, բայց դաշտում պարտավորենք էապես կրճատել ստվերայնությանը։ Հիմա հարկային մետրակը երբ իջնի համակարգի վրա, բնականաբար տեղի կունենան ծառայությունների գների աճ։ Ինչպես տեսակ, բազմաթիվ ուրեմն կաշարակրության հարցեր կան, դակավին ոչինչ է, և այս ուղղությամբ Հայաստանի իշխանությունները դակավին ոև մեգուն ոչ փանդարգություն ըրած են, ոչ ալ հալածած են, ինչպես Վարդան Օսկանյանին, և պարզապես կրնա պրոպագանդա լալ, բայց կարևորն է, որ այսպիսի Վարդան Օսկանյանի հետ կապված ուրեմն միագողմանի հարցագումը իմ գարձիքով անընդունելի է, և այդ ուղղությամբ կրությունը կրված է Եվրոպայի Հայկական Միություններու ֆորումի կողմէ և հետևյալ հայտարարություն է. ՊՀԿ անդամ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին ուժային պետական կառույցների կողմից պաշտոնական մեղադրանքի առաջադրման առնչությամբ Եվրոպայի Հայկական Միությունների ֆորումի նախկահությունն այն որակում է որպես առանց իրավապանական հիմնավորման քաղաքական հետապնդում և քալիք Հայաստանի Հանրապետության նախաքաղաքական ընտրություններին հավանական մրցակցին միտումնավոր խաղից դուրս բերելու փորձ։ Արդերգրի հայության համար Վարդան Օսկանյանը դարձել է օրինակ անցնվեր աշխատանքով հայության իղթերն իրականացնելու գաղափարների երակորձման հարցում։ Սպիրկն ունի մեծ թվով այլ օրինակներ, երբ իրենց դնդեսական ֆիդայիներ համարող մի շարք հայտնի սպիրկահայ կորդիչների Հայաստանում սնանգացնելու աստիճանի են հասրել և կամ սնանգացրել ու երկրից դուրս շպրտել։ Այսօր առաջին անգամ նաև հայրենասեր քաղաքական կորդչի նկատմամբ է գիրարվում բարոյապես ոչնչացնելու և երկրից դուրս շպրտելու քաղաքականությունը։ Արդյունքում հայության վերջին հույսը հադում է Աբադյան մեծանում և ահակնացած արտակախտի դեմպերը նվազելու փոխարեն աճում են երկիրը տանելով մինչ վերջնական գործանման։ Հայաստանի Հանրապետության Կառավարության կողմից ցախողված արտաքին դնդեսական քաղաքականության պայմաններում ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանցագործ է, կարգախոսով առաջնորդվելը միմիայն վնասվում է պետության առանց այն էլ ցածր մագարտակի վրա գտնվող վարգը և ստեղծվում է մի արժեհամագարկ, որտեղ բացակայում է հանրային կյանքի որևէ ոլորտի զարգացում։ Հայաստանի Հանրապետության վարչակազմից պահանջում ենք անհապաղ դադարեցնել քաղաքական հետապնդումները Վարդան Օսկանյանի, ինչպես նաև գոալիցած կոալիցիան լքած ՊՀԿ նախարարների հանդեպ և լծվել պետական միջոցները հապշտակված հանրապետական գուսակցության անդամների և նրանց հովանավորյալ պետ պաշտոնյաների բացահայտմանը
իսկ հանցագործության փաստեր չգտնելու բարակայում Եվրոմիության պատրաստ է ցուսաբերել լայնամասշտաբ աջակցություն։ Ես իմ ծրագիրս այս ձևով կվերջացնեմ, շատ հարցերու մասին խոսեցանք, ուրեմն ներկա գտնվինք այս գիտաժողովին, որտեղ ունենա այս շաբաթօր, կտեսնվինք եկող չորեքշաբթի և ասված մեր բոլորին և հույսով եմ, որ մենք ավելի աշխույժ գերբով կմասնակցենք մեր բոլոր ազգային գործերուն։ Շնորհակալություն, Քիշեպարի։